Şadan kam harts gugviyinzi te haymerin meçü inç onlar gəsenk mi danir az mezi porçutyun. Aysenkin asfaz mez porçutyun e danis. Aysenkin porçutyunu astuzuz kuka. Nak yevaraç ısem vur hıstak oren asfaz mezi çi araç norter tebi porçutyan. Arten Hagopos Arakyali Namagin meçe, araçın kuluğu, dasnı yerör tamarin meçe, asum ete asfaz voç voki porçume. Porçutyunu guka çarikits, ayl hoskov sadanayits. Aysengen menk gporçuvink, menk gdarvink porçutyan sadanayin araçargova. Uremen mer ağotkin meçe, mer asadze barzabes aynı, որ աստված մեզ փրկե փորձությունից, աստված մեզ առաջնորդե, որ մենք փորձության մեջ չինանք, ինքը չի դանիր մեզի փորձության, այլ ինքը գրնա մեզի առաջնորդել, որ մենք ազատվենք փորձությունից, ուրեմն երբ որ հայրմերը ասում ենք, թող չկարծենք, թե մենք գաղոթենք, որ աստված մեզի փորձությունից չդանի, այլ գաղոթենք պարզապես, որ ասված մեզի ազատե փորձությունից, ինչպես ասի, փորձությունը գուկա սատանայից, բայց նաև գուկա մեր համակործակցությունից սատանայի հետ, այսինքն մեր ազատ կամքովը մենք գմտնենք փորձության մեջ, անջուշտ փորձությունը ինքնին մեղք չէ, անեգալ լավ պետք է հասկանանք, փորձությունը այսինքն Չարիկին փորձն է, որ մենք մեղք գործածենք, բայց իրականին մեջը մենք համացայն պետք է ըլանք այդ փորձության հետ, և մենք պետք է պայքարենք փորձության, թեմ ինչքան որ կրնանք, աստուծո առաջնորդությամբ, և արդեն ադուրամար մենք գաղոթենք այդ մերին մեջ, որ մենք թող չդարվինք փորձությունից, մենք թող փրկվինք չարիկից, այլ ինչպես կսենք, հաջորդ հատվածին մեջ, այլ պրգյա զմեզ իչարիքից, այսին չարեն թող պրգե մեզ ասված։